Այսօր մենք կշարունակենք խոսակ Արտաշեսյան Հայաստանի մասին։ Դե, սկսենք։ Խոսանք նրա մասին, թե ոնց է եղել հայ-հռոմեական պատերազմները։ Քանի որ Միհրդատը փախել էր Տիգրանի մոտ, Տիգրանը չէր ուզում նրան տալ հռոմեացիներին, եւ դա եղավ առիթ հայ-հռոմեական պատերազմի։ Այդ ժամանակ Հռոմում զորավարն էր Լուկուլոսը։ Հայաստանի գլխավոր քաղաքներն էին Տիգրանակերտը եւ Արտաշատը։ Հայ-հռոմեական պատերազմը տևել է 69 թվականից մինչև 66 թվականը եւ բաժանված է եղել երկու փուլից։ Առաջին փուլը 69-ից մինչև 67 թվականը, իսկ երկրորդ փուլը 67-ից մինչև 66 թվական։ Առաջին ճակատամարտը եղել է Տիգրանակերտում 69 թվականի հոկտեմբերի 6-ին։ Այդ ճակատամարտում հայերը պարտվեցին, քանի որ Տիգրանն ու իր զորքը գտնվում էին երկրի հարավում, ասորիքում, իսկ Տիգրանակերտի պաշտպանությունը տվել էր հույն պահակներին։ Նրանց կաշառեցին եւ Տիգրանակերտի դարպասները բացեցին, բայց Տիգրանակերտից հասցրեցին տանել Տիգրանի ընտանիքը եւ գանձարանը։ Դրանից հետո 69 եւ 68 թվականների ձմեռը Միհրդատն եւ Տիգրանը սկսեցին իր զորքը ուժեղացնել։ Այդ ժամանակ Լուկուլոսը արդեն հասցրեց շատ տարածքներ գրավել։ Եվ այդ ձմեռից հետո Արածանի ճակատամարտում հայերը կրեցին փայլուն հաղթանակ եւ հետ գցեց Լուկուլոսին։ Եվ Լուկուլոսի բազմաթիվ պարտություններից հետո Լուկուլոսին հանում են։ Նրա տեղը գալիս է Գնեոս Պոմպեոսը 67 թվականին եւ շարունակում է իր արշավանքը։ Բայց Տիգրանը հասկացավ, որ նա չի կարող կռվի Գնեոս Պոմպեոսի դեմ, քանի որ նա արդեն 75 տարեկան է, իր դաշնակից Միհրդատը ինքնասպան է եղել, իսկ իր երեխաները խաբեցին եւ գահ են ուզում։ Եվ Տիգրանը ուզեց ստորագրել դաշինք։ Նա գնաց Գնեոս Պոմպեոսի մոտ եւ իր թագը հանեց եւ ասաց. «Մենք խոսում ենք զորավարը զորավարի հետ, ոչ թե թագավորը զորավարի հետ։ Ես ուզում եմ դաշինք կնքեմ քո հետ։ Համաձայն ես»։ Գնեոս Պոմպեոսը համաձայնվեց, բայց այդ դաշինքի մեջ Տիգրանը պետք է հրաժարվեր աստվածային Տիտրոսից, մնում էր մենակ արքայից արքա Տիտրոսը։ Երրորդը, նա հրաժարվում էր իր բոլոր նվաճումներից, պահում էր մենակ Ատրպատականը եւ մի քիչ հյուսիսային Միջագետքից։ Չորրորդ փուլում ծոփքը առանձնանում է Հայաստանից եւ ծոփքի կառավարիչն է դառնում Տիգրան Կրտսերը, Տիգրան Մեծի երեխան։ Նաեւ Հայաստանը հրաժարվում է իր հյուսիսային նվաճումներից։ Նաեւ Հայաստանը դառնում է Հռոմի բարեկամը եւ պետք է ռազմատուգանք վճարի ծոփքի գանձարանից 400 տաղանդ ոսկի։ 55 թվականին Տիգրանը մահանում է։